Հիմա մտավախություն չունեք, որ ընտրություններ լինի, հնարավոր է կրկին Փաշինյանը վերընտրվի։ Անկեղծ ասած ոչ։ Կարծում եք հիմա Անկեղծ ասած արդեն չունեմ այդ մտավախությունը։ Ինչու՞։ Որովհետև յուրաքանչյուր ոլորտում, յուրաքանչյուր խավի նա իր ձևով, իր չափով խաբել է եւ հանրությունը այսօր միգուցե, հա, անուն չի դնում, որ ինքը վարչապետի հրաժարական է պահանջում, բայց ամեն օր, ամեն ժամ կառավարության գործունեության դեմ որևէ տեղ ցույց կա, հակընդդեմ ինչ որ միտինգ կա, պահանջ կա, հենց դա էլ նշանակում է, որ հանրությունը այսօր կառավարությունից դժգոհ է։ Իսկ այդ կառավարության ղեկավարին վերընտրվել, ես անկեղծ ասած չեմ հավատում, որ ինքը որևէ կերպ վարչական ռեսուրսներ օգտագործելուց բացի 20%-ից ավելի ընտրություններով պետք է Փաշինյանին հեռացնել, թե փողոցային պայքար պետք է ծավալել։ Ինչ։ Այս հարցը ընդդիմության մեջ կարծես թե տարաձայնությունների առիթ է դարձել։ Արտահերթ թե հերթական ընտրությունների, բայց փողոցային պայքարը պետք է լինի հիմքում։ Դրանք երկուսը իրար հետ համադրելի գործողություններ պետք է լինեն։ Ինչու չկա այդ պայքարը։ Միայն փողոցային պայքարով չենք հասնի։